Բարելույս, որքան ամերիկյանքի գոհնակության մակարդակը։ Ըստ տնտեսական համագործակցության եւ զարգացման կազմակերպության 2007-ից 2012 թվականի ժամանակահատվածում կյանքից գոհնակության մակարդակը կտրուկ իջել է հատկապես այն երկրներում, որոնց վրա առավել շատ է ազդել տնտեսական ճգնաժամը։ Օրինակ Հունաստանում եւ Իսպանիայում։ Կյանքից գոհնակությունը Հունաստանում 20%-ով, Իսպանիայում 12%-ով, Իտալիայում 10%-ով նվազել է։ Զեկույցը նաև նշում է, որ այն երկրները, որոնք ավելի քիչ են տարապել տնտեսական ճգնաժամից, ավելի երջանիկ են։ Օրինակ Գերմանիայում կյանքից գոհնակության աստիճանը 4%-ով աճել է այս 4 տարվա ընթացքում։ Նոյեմբերի 8-ից 10-ը Երևան Expo ցուցահանդեսային կենտրոնում կկայանա Expo Iran-Armenia 2013 Իրանական կազմակերպությունների ցուցահանդեսը։ New Expo հայկական ընկերության կողմից կազմակերպած ցուցահանդեսին կմասնակցեն տնտեսության տարբեր ճյուղեր ներկայացնող ավելի քան 20 իրանական կազմակերպություններ։ Ցուցահանդեսի ընթացքում սպասվում է նաև նվերների խաղարկություն և համտեսներ։ Այսօր նոյեմբերի 8-ին ժամը 17:30-ին Արամ Խաչատրյանի համերգասրահում Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի շրջանակներում տեղի կունենա դաշնակահար Ալեքսեյ Լյուբիմովի և դիրիժոր Ստեփան Վիլիխի համերգը Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի նվագակցությամբ։ Իսկ Երևանում և հանրապետության ամբողջ տարածքում այսօր սպասվում են տեղումներ առայժմ անձրևի տեսքով։ Այս պահին 0-ից բարձր 7 աստիճան է, ցանցացեք եղանակի տեսչանը ամբողջ Հայաստանում։